պալատի պաստաբաններ Վահան Հովանեսյան, Ժորա Պետրոսյան, ներկայացնում ենք Ռոբերտ Բաբախանյանի եւ նրա անչափահաս որդի Բորտու Շահերը։ Գտնում ենք, որ ներկայումս Հայաստանի Հանրապետության կողմից իրականացվում է անօրինական իրավական գործընթաց 4-ամյա հայ երեխային ադրբեջանցի խորհրդարանը հանձնելու կապակցությամբ, ինչը իրականում տեղի ունեցել շուրջ 2 տարի առաջ։ Հայրը, երեխայի հայրը Ռոբերտ Բաբախանյանը իր այդ ժամանակ երկամյա որդուն Գևորգ Բաբախանյանին օրինական ճանապարհով տեղափոխել է Հայաստանի Հանրապետություն, որտեղ երեխան բնակվում է հոր եւ հայրական տատիկի հետ միասին համատեղ բարվող կենցաղային պայմաններում։ Երեխայի տեղափոխումից 8 ամիս անց կինը, Քսանյա Բաբախանյանը, դիմել է դատարան, որպեսզի երեխայի բնակության վայր սահմանվի, մոտ բնակության վայրը, դատարանի հայց բավարարել Քսանյա Բաբախանյանը, որից հետո Քսանյա Բաբախանյանը դիմել է իրենց կենտրոնական մարմնի միջոցով Հայաստանի Հանրապետության արտադրության նախարարություն այն պահանջով, որ տեղի ունեցել երեխայի առևանգում և պահանջել է, որպեսզի երեխան վերադարձվի մայրական խնամքին։ Արտադրության նախարարությունը ընդունել է դիմումը և սկսել է վերադարձման գործընթացը։ Այդ կապակցությամբ մեկ անգամ արդեն տեղի են ունեցել լսումներ արտադրության նախարարության ԿԿ գործակալությունում, սակայն մենք գիտում ենք, որ այդ ամբողջը անօրինական է հետևյալ պատճառաբանություններից ելնելով։ Նախ, Հաղագայի կոմիտեի շրջանակներում վերադարձման գործընթաց կարող է սկսվել միայն այն դեպքում, երբ երեխայի տեղափոխումը անօրինական է եղել։ Կոմիտեի 3-րդ հոդվածի համաձայն մեր պայմաններում երեխայի տեղափոխումը անօրինական չի եղել, քանի որ մորը երեխայի շնորհիվ չեն եղել խնամակալական իրավունքներ, իսկ հայրը զրկված կամ սահմանափակված չի եղել այդ իրավունքների իրականացումից։ Ինչպես արդեն նշեցի, միայն տեղափոխումից 8 ամիս անց նոր դատանը որոշել է, որ երեխայի բնակության վայրը պետք է սահմանվի մոտ բնակության վայրը։ Ուստի այս պայմաններում դիմումը միանգամից պետք է մերժվի վերադարձի, քանի որ երեխայի անօրինական տեղափոխում կամ պահում տեղի չի ունեցել։ Այնուհանդերձ, մեր արտադրության նախարարությունը դիմումը մերժելու փոխարեն սկսել է գործընթացը և հիմա ցանկանում է երեխային վերադարձնել ռադե։ Կասեք, ինչ հիմնավորումով է փորձում վերադարձնել։ Նախ նշենք, թե որն է եղել հոր հետ միասին երեխային Հայաստանի Հանրապետություն բերելու պատճառը։ Մոր, երեխայի մոր ամբարո վարկը, վարկագիծը, ընդհուպ միջև համացանցով վարկաբեկիչ կամ չգիտեմ մերկ նկարների տեղադրումը, որը ներկայացվել է մեզ ներկայացվել է հոր կողմից, բացի այդ մայրը ներկայումս փաստական ամուսնական հարաբերությունների մեջ է գտնվում և մեր տվյալներով նույնիսկ հիմա նշանադրվել է ադրբեջանցի, ազգությամբ ադրբեջանցի Համիդ Վալիևի հետ, բնակվում են համատեղ, որպեսզի հանգամանքներից ելնելով մենք գտնում ենք, որ անթույլատրելի է երեխայի վերադարձը։ Ձեր հարցին, թե ինչումն է, ինչու է պատճառաբանում արտադրության նախարարությունը, որ ցանկանում է վերադարձնել, պատճառը այն է, որ առկա է դատարանի որոշում, սակայն ես կրկնում եմ, որ դատարանի որոշումը առկա է եղել միայն երեխայի տեղափոխումից հետո, որի պայմաններում երեխայի անօրինական տեղափոխում կամ առավելևս առևանգում մենք չունենք, հետևաբար դիմումը ի սկզբանե պետք է մերժվի։ Հիմա, անգամ եթե ընդունենք, թեպետ այդպիսի բան չկա, անգամ եթե ընդունենք, որ տեղի ունեցել երեխայի անօրինական տեղափոխում Հայաստանի Հանրապետություն, ապա Հաղագայի կոնվենցիայի 12-րդ հոդվածի համաձայն հայցվող պետությունը կարող է երեխային չվերադարձնել, եթե երեխայի տեղափոխումից հետո անցել է 1 տարի ժամանակ և կողմը ապացուցում է, որ երեխան լիովին համակերպվել է իր նոր միջավայրին։ Նորմի նման պահանջ ինքնանպատակ չէ, դրա նպատակը կարող է նրանում, որ եթե երեխան արդեն անչափահաս երեխան, հանկարծակ երեխան հարմարվել է նոր միջավայրին, ապա այդ նոր միջավայրից նրան կտրել է և վերադարձնել իր նախկին միջավայրին, կարող է էական բացասական ազդեցություն թողնել նրա հոգեբանության վրա։ Մենք ներկայացրել ենք բոլոր ապացույցները այն, որ երեխան հիմա ամբողջովին համակերպվել է իր նոր միջավայրին, փաստաբանական հարցումներ են ուղարկել թե իր մանկապարտեզ, թե խնամակալության հոգեբանության մարմին, թե հոգեբանական կենտրոն, թե համատիրություն, թաղապետարան և այլն, հավաքել ենք բոլոր անհրաժեշտ ապացույցները այդ կապակցությամբ, դրանք արտադրության նախարարության ԿԿ գործակալությունը տեղի ունեցած լսումների ժամանակ ներկայացրել ենք նաև լսումների իրականացնող անձին, սակայն այդ ամենը հաշվի չի առնվել։ արտադրության նախարարության ԿԿ գործակալության դիրքորոշումը այն է,
որ եթե արպե ռդը թեկուզ եւ ուշացած որոշում այն մասին, որ երեխայի բնակության վայրը սահմանում որ բնակության վայրը, ապա պետք է միանշանակ երեխան վերադարձվի մորը եւ բնակվի ադրբեջանցի հոր հետ։ Մենք ներկայացնում ենք, որ այս գործը ունի անհատական առանձնացություններ, անհատական հատկանիշներ, երեխանին համակերպվել է, բայց մենք չեն ուզում լսել եւ իրենց դիրքորոշում միանշանակ երեխային ուղարկել են։ Մի հստակեցում եմ ուզում անել, մի հատ կոնկրետ նորից ճշտենք, ինչքան ժամանակա որ երեխան ստեղ է եւ հոր պահանջը կոնկրետ ուզում է երեխային պահել իր մոտ, մորը զրկել մայրական իրավունքից, թե պարզապես երեխան մնա իր մոտ, հոր պահանջը որն է կոնկրետ, հա՞։ Հոր սկզնական պահանջը այն է, որ երեխան չվերադարձի Ռուսաստան եւ բնակվի այստեղ Հայաստանի Հանրապետությունում իր եւ իր մայրիկի հետ միասին։ Իսկ հետագայում թե կզրկվեն մայրական իրավունքներից, թե չի դիմի արկայացով, դա մենք դեռևս չենք քննարկում, քանի որ մեր առաջնային խնդիրը երեխային ադրբեջանցի խորտուրը չհանձնելն է, հա՞, մեր առաջնային նպատակն է։ Այս ինչ եք նա պատրաստվում առաջիկայում անել այս գործով, ինչ կոնկրետ որ փուլում է, այսինքն նկատի ունեմ առաջիկայում, եթե հանկարծ ձեր պահանջները չբավարարվեցին, ինչ եք պատրաստվում անել։ Տեսեք, կոնկրետ ներպետական իրավական ընթացակարգեր բողոքարկման սահմանված չեն օրենքով, քանի որ երեխայի վերադարձման հարցերով Հայաստանը դեռ նոր է զբաղվում, կենտրոնական մարմինը դեռ նոր է ձևավորվել, անգամ լսումների ընթացակարգը դեռևս ընդհանուր ցենց իրավական շրջանակներում չէր։ Մենք եթե հանկարծ մեր պահանջը չբավարարվի եւ որոշում կայացվի, որ երեխան պետք է վերադարձվի Ռուսաստանի դաշնություն, ապա համապատասխան եղանակով այդ որոշումը բողոքարկելու ենք մեր դատական համակարգ վերադարձության կարգով, ընդհանուր միջով մեզ համար ակնկալելի որոշման ստացումը։ Բայց կարծում դա ավելի երկար ճանապարհ է, մեզ համար ավելի ցանկալի կլիներ եւ իրավական եղանակային է, որտիսի երեխան չվերադարձի։ Բայց մեզ համար ի՞նչն է տարակուսելի։ Տարակուսելի այն հանգամանքը, որ եթե հայցող պետությունը Ռուսաստանի դաշնությունն է, ապա մենք այնպես զգացինք, որ ներկայումս Հայաստանի Հանրապետությունը ոչինչ անել չի կարող, քանի որ պետությունը Ռուսաստանի դաշնությունն է։ Անկան պատրաստ են երեխային հանձնել ադրբեջանցի խորհրդը, եթե պահանջող պետությունը Ռուսաստանի դաշնությունն է։ Մենք այդպես ենք ասացինք։ Շնորհակալություն։ Մենք շնորհակալ ենք։